Անցած անգամ, որ ձեզ մոտ էի, Փիլիպպեցիս թղթից էինք ուսումնասիրում, 4-րդ գլխից, խոսեցինք Աստծո խաղաղության մասին, այն մտքից վեր եղող խաղաղությունը, որը որ Պողոս առաքյալը սովորեցնում էր ինչպես հնարավոր է փորձառել այս անխաղաղ չար աշխարհի մեջ։ Եվ դա սովորեցնելուց հետո Պողոս առաքյալը իր նամակի ավարտին է մոտենում և սկսում է խոսել գոհունակության մասին։ Սովորեցնում է, թե ինչպես է հնարավոր ապրել գոհունակ կյանքով։ Խոսում է այն հարցերի մասին, թե արդյոք քրիստոնյայի գոհունակությունը կապ ունի կյանքի իրավիճակների հետ, թե ոչ։ Թե հնարավոր է հասնել մի այնպիսի վիճակի, որտեղ առաքյալի նման հնարավոր կլինի ասել, սովորել եմ գոհ լինել ամեն վիճակի մեջ։ Ինչ է սա։ Սա անհիմն լավատեսություն է, որ առաքյալն ուներ, թե սա մի ճշմարտություն է, որը որ հնարավոր է փորձառել կյանքում։ Ես հատվածը վերնագրել եմ բավարարվածության գաղտնիքը կամ գոհ լինելու գաղտնիքը։ Փիլիպպեցիս 4-րդ գլուխ 10-ից 20-րդ համարները պետք է այսօր ուսումնասիրենք։ Ճիշտ է, ես շատ կուզեի, որ ամեն համարի մասին շատ մանրամասն խոսեինք, բայց ժամանակը բավարար չի լինի։ Դրա համար այսօր մենք երկուսի մասին խոսենք, այն մեկը Տերը կամենա կամ հետո, կամ դուք արդեն հիմք կունենաք մտորելու դրա շուրջ։ Եկեք ընթերցենք հատվածը 4-րդ գլուխ, Փիլիպպեցիս 4-րդ գլուխ 10-ից 20-րդ հատվածը ընթերցենք, որից հետո սկսենք ուսումնասիրել։ Փիլիպպեցիս 4, 10-ից 20։ Ես մեծապես ուրախացա Տիրոջով, որ վերջապես իմ հանդեպ ձեր հոգատարությունը վերանորոգվել է, թեև միշտ եք այդպես եղել, բայց առիթ չէիք ունենում։ Նյութական կարիքների մասին չեմ խոսում, քանի որ սովորել եմ գոհ լինել իմ գտնված վիճակից։ Գիտեմ չքավորություն կրելը, գիտեմ շատ ունենալն էլ, ամեն վիճակի մեջ ամեն ինչում սովորել եմ, թե կուշտ լինելուն, թե քաղցածությանը, թե շատ ունենալուն և թե զրկանքներ կրելուն։ Ես կարող եմ ամեն ինչ անել Քրիստոսի միջոցով, որ զորացնում է ինձ։ Համենայն դեպս լավ արեցիք, որ իմ նեղությանը հաղորդ եղաք։ Դուք էլ գիտեք, Փիլիպպեցիներ, որ ավետարանչության սկզբից, երբ Մակեդոնիայից դուրս եկա, ոչ մի եկեղեցի տալու կամ առնելու հարցում չբաժնեկցեց ինձ հետ, բացի ձեզնից։ Մինչև իսկ 1-2 անգամ Թեսաղոնիկե ուղարկեցիք ինձ պետք եղածը։ Ոչ թե նվեր եմ ուզում, այլ պտուղ եմ ուզում, որ ավելանա ձեր հաշվին։ Իրոք ես ամեն բան ունեմ և առատորեն ունեմ, լցված եմ, Եփափրոդիտոսի միջոցով ձեր ուղարկածն ընդունելով, որ անուշահոտ բուրմունք է, ընդունելի պատարագ Աստծուն հաճելի։ Բայց իմ Աստվածը ձեր բոլոր կարիքները պիտի հոգա փառքի մեջ, իր ունեցած հարստության չափով, Քրիստոս Հիսուսի միջոցով։ Արդ Աստծուն, մեր Հորը, լինի փառք հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Ինչու է մեզ համար այդքան դժվար գոհ լինելը։ Երբ կյանքի հանգամանքները դասավորվում են ոչ այնպես, ինչպես պլանավորել էինք։ Միթե հնարավոր է պահպանել ներքին ուրախությունը թե առատության մեջ, թե կարիքի մեջ։ Մենք ասում ենք, հիպոթեկը փակեմ, նոր կապրեմ, նոր ուրախ կլինեմ։ Հենց ճգնաժամը ավարտվի, նոր շունչ կքաշեմ, նոր ուրախ կլինեմ։ Հենց երեխաներս մեծանան, ուրախ կլինեմ։ Ծանոթ չի։ Եվ ցանկը կարող եք թվել և շարունակել։ Մենք անդադար հետաձգում ենք մեր ուրախությունը։ Հետոին ենք թողում, ապրում ենք կարծես սևագրի ռեժիմով։ Ամեն բան հետոին է վերաբերվում և ներկան կորսված է։ Իսկ ինչ եթե երջանկության վերջնագիծը շարունակաբար հետ է գնալու մեզնից։ Անընդհատ սպասելու ենք, որ հիմա պետք է գա այդ ուրախությունը, այդ երջանկությունը,
բայց այն որքան մենք մոտենանք դրան, այն պետք է հեռանա մեզնից։ Շատերը այդպես են ապրում, մտածում են, որ դա մի բան է, որ հեռվում է, որին հետո պետք է հասնել, հետո հնարավոր կլինի ուրախանալ։ Այ եթե վերանա իմ կյանքի այս կամ այն հանգամանքը, փոխվի, շտկվի, ես նոր կլինեմ ուրախ։ Ես նոր կլինեմ գոհ, ես նոր կլինեմ բավարարված։ Իսկ ինչ կասեք, եթե իմանաք, որ ամենևին էլ հանգամանքները չեն կարևոր այստեղ։ Այս քարոզում մենք կուսումնասիրենք Աստվածաշնչյան մի տեքստ, որը գրվել է մի մարդու կողմից, ով կորցրել էր ամեն ինչ. ազատությունը, առողջությունը, կայունությունը, բայց միևնույն է պնդում էր, ես գտել եմ գաղտնիքը, ես գոհ եմ։ Ես սովորել եմ լինել գոհ։ Կյանքի բոլոր հանգամանքներում սա մոտիվացիոն ելույթ չէ։ Եվ ոչ էլ հերթական երջանկության 5 քայլերը, որոնց մասին պետք է խոսենք։ Սա ազնիվ զրույց է այն մասին, թե ինչու ենք մենք հավերժ վազում, ինչպես ասում են, փայտից կախված գազարի հետևից եւ ինչպես վերջապես կանգ առնել։ Թեման գոհ լինելու մասին է։ Պողոս առաքյալը խոսում է այստեղ գոհունակության մասին։ Եվ հիմնական հարցը, որին պատասխանում է նա, հետևյալն է. ինչպես սովորել գոհ լինել կյանքի ցանկացած իրավիճակում։ Ինչ եք կարծում, այն հնարավոր է թե ոչ։ Մինչ կուսումնասիրենք, դուք մի պահ մտորեք ձեր ունեցած ռեսուրսների եւ մեթոդների մասին։ Եվ մեկ էլ կմտորեք վերջում։ Տեսեք, արդյոք այն ճանապարհը, որ Սուրբ Գիրքն է ցույց տալիս գոհունակություն սովորելու, արդյոք դուք ունեք այսօր։ Արդյոք սովորում եք, արդյոք օգտվում եք դրանից, արդյոք հնարավոր է այս անխաղաղ աշխարհի մեջ լինել գոհ, այս պակասավոր աշխարհի մեջ լինել գոհ։ Եվ հատվածի հիմնական ճշմարտությունը, որ կուզեմ հիշեք, ու Պողոսը սովորեցնում է, ու դուք կտեսնեք համարների միջոցով հետևյալն է։ Գոհանալ սովորելը նշանակում է սովորել կյանքի բոլոր իրավիճակներում օգտվել Հիսուսի ռեսուրսներից, Հիսուսի ուժից։ Սովորել գոհ լինել նշանակում է սովորել փորձառել կյանքի տարբեր հանգամանքներում օգտվել Հիսուսի ռեսուրսներից, Հիսուսի ուժից։ Չէ՞ որ առաքյալը համարձակ հայտարարություն է անում, ասում է ես ամեն բան կարող եմ նրանով, ով ինձ զորացնում է։ Դա նշանակում է նա ասում է կարծես ես գաղտնիքը գտել եմ, ես ցանկացած իրավիճակում ունեմ մեկին, ով ինձ ուժ է տալիս։ Ով ինձ զորացնում է, որ ես կարողանամ ապրել, կարողանամ շարունակել։ Դրա համար գոհ լինել նշանակում է սովորել, թե ինչպես է հնարավոր Հիսուսի հետ կյանքը փորձառել։ Ինչպես է հնարավոր, երբ իրավիճակները շարունակ կփոփոխվեն, բայց քո ներքին ուրախությունը կմնա կայուն։ Եվ այս հատվածում բացահայտվում է 3 հոգևոր ռեսուրսներ, որոնք մեզ սովորեցնում են լինել գոհունակ։ Մենք այսօր ցավոք երկուսը կուսումնասիրենք, ես նույնիսկ կուզեի մեկն ուսումնասիրենք, որովհետև ամեն կետն այնքան կարևոր է, որ կուզեի դրա մասին 1 ժամ տրամադրեինք, բայց գոնե երկուսը այսօր կուսումնասիրենք, երրորդը ձեզ կասեմ դուք տանը կուսումնասիրեք, արդեն ձեզ բավարար հիմք կլինի, որպեսզի այդ տրամաբանությամբ դուք շարունակեք ուսումնասիրությունը, բայց այսօր երկու այդ ռեսուրսը կուսումնասիրենք, թե ինչ ռեսուրսներ է մեզ տալիս Աստծո խոսքը, որոնք մենք կարող ենք սովորել, կիրառել եւ գոհ լինել կյանքի ցանկացած իրավիճակում։ Ուրեմն ինչպես սովորել գոհ լինել կյանքի ցանկացած իրավիճակում։ Առաջին ռեսուրսը, որ մենք տեսնում ենք այստեղ հետևյալն է. պետք է ապավինել Աստծո նախախնամությանը։ Կյանքի ցանկացած հանգամանքում պետք է ապավինել Աստծո նախախնամությանը։ Ինչ է նշանակում ապավինել Աստծո նախախնամությանը։ Աստված միշտ ունի մարդիկ եւ կերպեր հոգ տանելու համար մեզ, իր զավակներին։ Եվ նա գիտի ժամանակը, գիտի մեթոդները մեր կարիքների մեջ ինչպես է պետք նա կարգադրի իրավիճակները, որ մեզ հոգ տանի։
Այսինքն, երբ Աստված միջամտում է մարդկության պատմության ընթացքին, կառավարում է մարդկանց, կառավարում է իրավիճակները, հանգամանքները, դա Աստծո նախախնամությունն է։ Նա իր դրած նպատակներին հասնում է իր աստվածային միջոցներով եւ մեզ դա պետք է մեծ մխիթարություն տա, որ ունենք մեկը, ով կարողանում է հոգ տանել նույնիսկ այն վիճակներում, երբ ընդհանրապես մենք չենք էլ ակնկալում կամ սպասում։ Ուրեմն առաջին, ինչ է նշանակում կամ ինչպես սովորել գոհ լինել ցանկացած իրավիճակում, պետք է ապավինել Աստծո նախախնամության։ Նայեք 10-րդ համարին, որտեղ կտեսնենք ինչ է պետք անել դրա համար։ Պետք է ուրախանալ ձեզ ուղված հոգատարության դրսևորումներով։ Պետք է ուրախանաք ձեզ ուղված հոգատարության դրսևորումներով։ Նայեք 10-րդ համարին։ Պողոսն ասում է. ես Տիրոջով մեծապես ուրախացա, որ դուք էլ արդեն խորհեցիք իմ մասին հոգալ։ Ինչպես որ հոգում էիք, բայց հարմար առիթ չէիք գտնում։ Պողոսը միտումնավոր իր շնորհակալությունը դնում է նամակի վերջում։ Այն բանից հետո, երբ զարգացրել է իր բանտարկությանը, նրանց մասնակցության թեման։ Նա ասում է, որ ոչ միայն ուրախացել է, այլ տեսնում եք համարում մեծապես է ուրախացել։ Մեգալոս բառն է, ուժգին, սաստիկ ուրախացել է։ Այդ ի՞նչն էր քեզ Պողոս ուրախացրել։ Պողոսն ասում է, որ ինքն ուրախացել է, որ Փիլիպեցիները արդեն խորհել են իրեն օգնելու մասին։ Երբ ասում է արդեն խորհել, սա մեղադրանք չէ, որ ասի վերջապես արդեն հազիվ ներողություն ընտանեկան լեզվով ասած, իմ մասին մտածեցիք։ Ամենևին մեղադրանք չէ Փիլիպեցիներին, անփութության կամ դիտավորության ուշացման մեջ։ Այստեղ ուշացում բառը ունի շատ ավելի նուրբ իմաստ։ Այժմ վերջապես կամ դուք արդեն խորեցիք արտահայտությունը ցույց է տալիս ոչ թե դժգոհությունը, այլ Պողոսի մեծ ուրախությունը։ Սա երկար սպասված հասունացած պահ էր։ Նա բանտում, կարիքի մեջ սպասում է, որ Տերը պետք է հոգա իր մասին, բայց չգիտի ինչպես, ում միջոցով։ Եվ հիմա ասում է վերջապես ձեր միջոցով ես տեսնում եմ Տիրոջ հոգատարությունը իմ նկատմամբ։ Պողոսի համար սա աստվածային նախախնամության ապացույց էր, որ ճիշտ ժամանակին կարծես սառույցը հալվեց եւ օգնությունը հասավ իրեն։ Այնպես որ Պողոսը չի մտածում, որ նրանք ուշացել են իրենց մեղքով։ Նա պարզապես արձանագրում է, որ երկարատև սպասումից ու անհնարինությունից հետո Աստծո կամքով վերջապես եկավ հարմար պահը, որ Փիլիպեցիները կարողացան իրեն օգնել։ Պողոսը նշում է, որ նրանց հոգատարության դրսևորումը ոչ թե դիտավորություն էր, այլ օբյեկտիվ հանգամանքներից կախված մի բան։ Նայեք համարին։ Պողոսը նկատի չունի, որ նրանք ցանկություն չեն ունեցել։ Պողոսը ինքը հաջորդ նախադասությունում ասում է, նայեք 10-րդ համարի վերջին մասին, ասում է. ինչպես որ հոգում էիք, բայց հարմար առիթ չէիք գտնում։ Այսինքն Փիլիպեցիները ոչ թե չեն ցանկացել օգնել, այլ չկար համապատասխան պայմաններ դրա համար։ Ահա այսպես է մտածում Պողոսը։ Ինչը կարող էր Փիլիպեցիներին խանգարել օգնել Պողոսին, ով Հռոմում էր, բանտում էր, իրեն օգնություն ցույց տալ։ Գուցե առաջին աշխարհագրական հեռավորությունը Փիլիպեն եւ Հռոմը սրանք բավականին հեռու էին եւ Փիլիպեցիների համար ինչ։ Փիլիպեցիների թե Պողոսի։ Պողոսը բանտում էր եւ ասում է, որ հիմա ուրախ եմ, որ վերջապես սկսել եք խորհել իմ մասին։ Ձեր օգնությունը ինձ է հասել, բայց ասում է դուք օբյեկտիվ պատճառներ ունեիք, գուցե դրա համար չեք կարողացել ինձ օգնել, ոչ թե դուք վատն եք, ոչ թե դուք չեք մտածում իմ մասին։ Գուցե տեղեկության պակասներ, որ չկարողացան օգնել, նրանք գուցե երկար ժամանակ պարզապես չգիտեին, թե որտեղ է Պողոսը կոնկրետ կամ ինչ ծանր ֆինանսական վիճակում է գտնվում Հռոմում։ Գիտեք, բնակարան վարձելը, սնունդը եւ այլն, այդ ամենը այդ ժամանակ բանտարկյալի վրա էր։ Եվ դու եթե բանտարկյալ էիր, քեզ չէին բերում հյուրասիրում։ Դու պետք է աշխատեիր, քեզ պահեիր։ Ձմռան եւ բնակության գեղեցիկ փոխաբերություն այստեղ Պողոսը ցույց տալիս, երբ օգտագործում է վերականգնվել բառը։ Չգիտեմ ձեր թարգմանությունում ինչ է գրված, ասում է ձեր հոգատարությունը վերականգնվել է, մի թարգմանությամբ ասում է։ Այս վերականգնվել բառը ինչ է նշանակում, հետաքրքիր է, որ հունարենում նշանակում է կրկին կանաչել, նորից բողբոջել, կարծես ձմռանից հետո։ Պողոսը չի ասում դուք ինձ մոռացել եք ու վերջապես հիշեցիք։
նեղացած չէ նրանցից։ Նա ասում է, ձեր խնամքը իմ հանդեպ ձմռանը քնած ծառի նման էր կարծես։ Արմատները կենթանի էին, բայց երբ որ գարունը գա, այն նորից անպայման կծաղկի։ Ձմեռը ոչ թե ծառի մեղքն է, այլ բնական ժամանակաշրջան, երբ պտուղ տալու հնարավորություն չունի ծառը, չէ՞, բնության մեջ էլ է այդպես դրել Աստված։ Տեսնում եք, Պողոսը չի մեղադրում նրանց, այլ ուրախանում է, որ կրկին նրանք սկսել են մտածել իր մասին ու հոգալ նրա կարիքները։ Պողոսի ուրախությունը, տեսեք, համարում ինչ է ասում, ումով է։ Ասում է Տիրոջով։ Պողոսի ուրախությունը Տիրոջով է եւ նա Տիրոջ հետ է կապում իր հանգամանքների կառավարումը։ Եվ մարդկանց որևէ բան հիշեցնելու քայլերը եւ նրանց ուղղորդելու ձևերը Տիրոջ հետ է կապում։ Եվ իր մասին հիշեցնելու բարդ գործը եւ նրանց մեջ ցանկություն դնելու ներքին աշխատանքը եւ իր կարիքների բավարարման ճիշտ ժամկետները կապում է Տիրոջ հետ։ Ես Տիրոջով ուրախացա։ Ես Տիրոջով եմ հիմա նայում այս հարցին։ Գիտեք ինչու չի մեղադրում Պողոսը։ Խնդրում ուշադիր լսեք։ Պողոսը չի մեղադրում, որովհետեւ վստահում է Աստծո նախախնամությանը։ Նա վստահ է, որ Տերը կարող է տնօրինել հանգամանքներն էլ մարդկանց էլ։ Ճիշտ ժամանակին իրեն ուղարկել իրեն պետք եղածը։ Նա վստահ է, որ Տերը կարող է այս ամենը անել, դրա համար իր հույսը, իր մեղադրանքները չի կապում մարդկանց հետ։ Դուք աստիճանաբար կսկսեք նկատել դժգոհության եւ գոհ լինելու միջև եղած կապը։ Տեսնում եք, դժգոհության եւ Աստծուն վստահելու կապը այն ուղիղ կապված է Տիրոջ հոգատարությանը վստահելու եւ չվստահելու հետ։ Դու եթե չես վստահում, որ Տերը կհոգա, դու փորձում ես ինքնուրույն լուծել քո հարցերը։ Եթե քո ակնկալիքը Տիրոջից չէ, դու կմեղադրես մարդկանց, որ իրենք անփույթ են քո նկատմամբ։ Ասում ես սովորել եմ լինել գոհ։ Ես վստահում եմ Տիրոջ նախախնամությանը, իր հոգատարությանը եւ վերջապես խորհեցիք իմ մասին։ Իսկ ասեք այդ ինչպես եղավ, որ նրանք խորհեցին։ Այդով իրենց սրտի մեջ աշխատեց, որ իրենք սկսեն Պողոսի մասին մտածել։ Դուք սա փորձառեք այն ժամանակ, երբ տեսնեք, որ մեկը մի օր ձեզ ասի, գիտես, ձեր չսպասված ժամանակ ասի, Տերը սրտումս դրել է, որ այս բանը քեզ տամ, օգնեմ քեզ։ Չես ասի, Տերը գիտի հանգամանքները, գիտեր, որ ես դրա կարիքն ունեի, քո սրտի մեջ փաստորեն աշխատեց, դրեց ցանկություն, որպեսզի դու ինձ օգնես։ Նույն Փիլիպպեցիում 2:12-13-ում Պողոսն ասում է, Աստված ինքն է դնում ձեր մեջ եւ կամենալը եւ կատարել։ Այսինքն նա ներգործում է ձեր մեջ, որ առաջացնի ցանկություն եւ տալիս է կարողություն իր կամքը կատարելու համար։ Պողոսը ցույց է տալիս իր համոզմունքները ասելով, որ նա Տիրոջով է ուրախացել, երբ օգնությունը եկել է։ Տեսնում եք, սա մարդ է, ում համոզմունքները կապված են Տիրոջ հետ։ Նա սովորել է գոհ լինել, ինչպես նա վստահում է Տիրոջ նախախնամությանը։ Աստված իր նախախնամությամբ ստիպել է Փիլիպպեի եկեղեցուն ոչ բացասական իմաստով, դրթել է, ցանկություն է առաջացրել մտահոգվել Պողոսի կարիքներով։ Եվ դա տեղի ունեցավ հենց այն ժամանակ, երբ Պողոսը ամենաշատ ուներ դրա կարիքը։ Նրանք մտահոգված էին, բայց չունեին օգնելու հնարավորություն։ Այսօր շատ քրիստոնյաներ ունեն հնարավորություններ, բայց նրանց պակասում է մտահոգությունը։ Այդ հարցում պետք է վստահել Տիրոջը, նա գիտի ինչպես սրտերը բորբոքել։ Նա գիտի ինչպես անել, որ մարդիկ անկեղծ ցանկություն ունենան, մտահոգություն ունենան Տիրոջ զավակների կամ գործի նկատմամբ։ Մի հեղինակ Warren Wiersbe-ն, ովքեր գիտեն, գրում է այսպես սրա վերաբերյալ. կյանքը պատահականությունների շարք չէ, այլ Աստծո կողմից նշանակված հանդիպումների շարք։ Սրանով ցույց է տալիս, որ Տերը ոչ միայն գիտի իրավիճակները, այլ նաև կարգադրել է, որպեսզի ամեն իրավիճակ մեկը մյուսին հաջորդելով իրականացնեն իր նպատակները։ Սաղմոս 32:8-ում տեսեք ինչ է գրվում։ Տերն է ասում. «Կուսուցանեմ քեզ, կսովորեցնեմ քեզ այն ճանապարհը, որով պիտի գնաս, կխրատեմ քեզ», ուշադիր լսեք, իմ աչքը քեզ վրա կլինի։
Տիրոջ աչքն իր զավակների վրա է։ Նա ուղղորդում է նրանց եւ հսկում ու մատակարարում է։ Աբրահամը Աստծուն անվանեց ծննդոցում Եհովա Իրե։ Գիտեք ինչ է նշանակում։ Աստված հոգում է։ Ծննդոց 22:14 Աբրահամը այդ տեղի անունը դրեց Եհովա Իրե եւ այսօր էլ ասում են այդ լեռան վրա, ուր Տերը հոգում է։ Հիսուսն էլ որպես բարի հովիվ մեր առջևից է գնում։ Հովանեսը գրում է, նա հետևից չի գնում։ Եվ երբ տեսեք Հովանես 10:4 եւ երբ նա իր ոչխարներին դուրս է հանում, գնում է նրանց առջևից։ Նա առաջնորդում է։ Դրա համար Պողոս առաքյալը պատահական չէր ոչ բանտում, ոչ էլ այդ ռեսուրսները, որ իրեն հասան, պատահական էին։ Դա Տիրոջ իմաստուն մատակարարությունն էր, նրա նախախնամությունը, նրա հոգատարությունը, որ Պողոսը լավ գիտի եւ դրա համար իրավիճակի մեջ ոչ թե դժգոհում է, այլ իր հույսը կապում է Տիրոջ հետ։ Նա գիտի, որ եթե իրեն պետք է գումար, Տիրոջ ձեռքերը չի կարճացել, ոչ էլ իր իմաստությունն է քիչ կարգադրելու դրանք։ Սա Աստծո նախախնամությունն է, որին ապավինելը բավարարվածության հզոր ռեսուրս է։ Գիտեք, սա փափուկ բարձ է մեր գլուխների տակ։ Վստահել նրա հոգատարությանը։ Տեսնում եք, դժգոհությունը եւ Աստծուն վստահելը ուղիղ կապ ունեն իրար հետ։ Ինչու են մարդիկ մեղադրում ուրիշներին։ Ինչու են վերաբերվում նրանց իբրև իրենց որևէ բան պարտք։ Ինչու են դժգոհում, քանի որ վստահում են ոչ թե Տիրոջ նախաձեռնությանը, այլ սեփական պահանջներով եւ միջոցներով ուզում են լրացնել իրենց կարիքները։ Միթե Հիսուսը չասաց ինչու եք հոգսանում։ Նայեք դաշտի շուշաններին, ոչ ցանում են, ոչ հնձում, բայցն է կարևոր։ Ձեր երկնավոր Հայրը ինքն է հոգում։ Միթե դուք իրենցից ասում եք ավելի լավը չեք։ Ինչպես է որ Տերը դաշտի խոտին, որ վրայով անցնում ես ամեն օր, այդպես հոգ է տանում, իսկ դու իրեն ծառայելու համար բանտում ես ու չի կարող քո մասին հոգալ։ Տեսնում ես, որ պետք է սովորես վստահել իրեն, իր նախախնամությանը, որպեսզի իրավիճակների եւ մարդկանց վրա չբարկանաս, այլ տեսնես դրանց հետևում գործող Տիրոջը։ Սա թանկագին դաս է, սիրելիներ։ Պետք է վստահել մեր Տիրոջ նախախնամությանը, քանի որ նա կառավարում է ժամանակները, նա տնօրինում է մարդկանց սրտերը, նա գիտի երբ, ում միջոցով, ինչպես կարող է քեզ օգնել, լրացնել քո կարիքը, ինչ ոլորտում էլ որ լինի, իսկ դու այդ ողջ ընթացքում պետք է սովորես սպասել։ Սպասիր Տիրոջը, ով իմանց Դավիթը կասեր։ Պետք է ապավինես նրան եւ պետք է ուրախանաս անկեղծորեն, երբ տեսնես որևէ հոգատարության դրսևորում քո նկատմամբ։ Պողոսը տեսնում եք բանտում, սովի դժվարության մեջ, ցավերի մեջ, ասում է ես մեծապես ուրախացա, երբ ձեր հոգատարությունը տեսա, որ վերանորոգվել է կամ վերականգնվել է իմ նկատմամբ։ Պետք է սովորել լինել գոհ։ Տեսնում եք Ֆիլիպեցիների Պողոսին օգնելու դադարը Պողոսը արդարացնում է։ Ասում է ինչպես որ հոգում եք, բայց ուղղակի հարմար առիթ չեք գտնում։ Սա ցնցող է, քանի որ հնչում է ոչ թե մեղադրանք, այլ գնահատանք եւ արդարացում։ Այսինչ ինքնաբավություն է, այսինչ ներքին ուժ է, որ այդ պայմաններում մի հատ էլ արդարացնում է այդ մարդկանց հանգամանքները, ասում է ես ձեզ չեմ մեղադրում, դուք հարմար չի եղել, դրա համար չեք ուղարկել։ Ոչ թե ամոթ չեք անում, դուք ազատության մեջ եք, ես բանտում եմ։ Հնարավոր չէ ուրեմն մի բան անել, մտքների տեղ լինել։ Այսպիսի դրսևորումը, վարքագիծը, համոզմունքը հիմնված է Աստծուն վստահելու վրա։ Աստծուն նախախնամությանը, Աստծո հոգատարությանը վստահելու վրա։ Գիտեք, տրտունջը, մեղադրանքը, սրանք տանում են մեղքի։ Հիշում եք ինչ եղավ, երբ տրտնջաց Իսրայելը։ Առաջին Կորինթացիս 10-րդ գլուխ 1-ից 13-րդ համարը։ Խնդրում եմ բացեք, կարդանք այս հատվածը։ Տեսեք, թե տրտունջը ինչ վտանգավոր բան է։ Եղբայրներ չեմ ուզում անտեղյակ լինեք, որ մեր հայրերը բոլորն էլ ամպի ներքո էին ու բոլորն էլ ծովով անցան։
Բոլորը Մովսեսին հետևելով ամպի մեջ եւ ծովում մկրտվեցին կամ ընկղվեցին ու բոլորն էլ նույն հոգևոր կերակուրը կերան։ Բոլորն էլ նույն հոգևոր ըմպելիքը խմեցին, որովհետև այն հոգևոր վեմից էին խմում, որ նրանց հետ էր գնում, եւ այդ վեմը Քրիստոսն էր։ Բայց Աստված նրանցից շատերին չհավանեց, ուստի անապատում ընկան մեռան։ Եվ սրանք մեզ օրինակ եղան, ուշադիր լսեք, որպեսզի մենք չար բաների ցանկացողներ չլինենք, ինչպես որ նրանք ցանկացան։ Եվ կռապաշտ մի եղեք, ինչպես նրանցից ոմանք, ինչպես որ գրված է, ժողովուրդն ուտելու եւ խմելու նստեց, ապա ելան զվարճանալու։ Ոչ էլ պոռնկություն անենք, ինչպես նրանցից ոմանք պոռնկացան, ու մեկ օրում 23000 հոգի ընկան։ Ոչ էլ Քրիստոսին փորձենք, ինչպես նրանցից ոմանք փորձեցին ու օձերից կոտորվեցին, ուշադիր լսեք, եւ չտրտնջանք, ինչպես նրանցից ոմանք տրտնջացին ու կործանիչի ձեռքով կորսվեցին։ Եվ այդ ամենը նրանց իբրև օրինակ էր պատահում, բայց իբրև խրատ գրվեց մեզ, որոնց համար հասել է ժամանակի վերջը։ Ուրեմն, ով համարում է, թե հաստատուն կանգնած է, թող զգույշ լինի, որ չընկնի։ Ձեզ ուրիշ փորձություն չի պատահել բացի մարդկային փորձությունից, բայց Աստված հավատարիմ է, նա ձեզ չի թողնի ձեր կարողությունից առավել փորձվելու, այլ փորձության հետ ելքն էլ կպատրաստի, որ կարողանաք դիմանալ։ Տեսնում եք, ասում է, սա գրվել է որպես խրատ, օրինակ, որ մենք չար բաների ցանկացող չլինենք, ոչ էլ տրտնջանք։ Տրտունջ գիտեք ինչ է նշանակում։ Ուղիղ մեղադրանք Աստծուն իր վատ մատակարար լինելու մեջ։ Երբ դու տրտնջում ես, դու դրանով ասում ես, ես գոհ չեմ այն վիճակից, որում ես կամ, դու լավ չես հոգում։ Իսկ Աստված անապատում գրում է, որ ձեր կոշիկները չմաշեցին, ձեր ոտքերը չուռեցին։ Դուք ամեն օր թարմ մանանա էիք ուտում։ Մենք 21-րդ դարում մի քանի օրվա սնունդ ենք ուտում սառնարաններից։ Նրանք ամեն օր թարմն էին ուտում։ Մենք օթորակիչներով ենք հովանում, իրենք բնական ամպիսյունով էին հովանում։ Այսպիսի հոգատարությունը Տերը ցույց էր տալիս, նրանք տրտնջում էին, դա նշանակում է գոհ չէին իրենց գտնված վիճակի մեջ, դա ուղիղ մեղադրանք է Աստծուն, որ դու լավ չես հոգում իմ մասին։ Դուք հասկանում եք դժգոհությունն ինչ է։ Այն շատ վտանգավոր է։ Այն նշանակում է, որ դու ասում ես, Տեր, դու բավարար ձևով հիմա հոգ չես տանում իմ մասին։ Դու մոռացել ես, որ ես բանտում եմ, մոռացել ես, որ ես այս վիճակում եմ։ Ինչու չես հոգում իմ մասին։ Իսկ ինչ է, թե իմանաս, գուցե հենց այն է քեզ պետք, ինչի մեջ որ դու կաս։ Գուցե պետք է սովորես այդտեղ լինել գոհ։ Գուցե պետք է սովորես այդ վիճակը ընդունել Տիրոջ ձեռքից, ոչ թե փորձեր անես դա փոխելու։ Դրա համար, երբ սպասողական վիճակում եք, զգույշ եղեք, որ չտրտնջաք, չմեղադրեք մարդկանց ձեր կարիքները չլրացնելու համար, այլ սպասեք Տիրոջը, նա կառավարում է կյանքը մարդկանց եւ հանգամանքներին։ Ուրախացեք ձեզ ուղված հոգատարության դրսևորումների համար։ Իմանալով, որ Տերն է կազմակերպում, որ քեզ համար հոգ տանեն, եւ ընդունիր Տիրոջից եւ ուրախացիր Տիրոջով, քանի որ առանց նրա կամքի ոչինչ չի լինում երկրի վրա։ Ոչ մեկը քո կարիքը չի հոգում առանց նրա ուղղորդելու։ Ոչ մեկ։ Իսկ ինչու չես ընդունում իր ձեռքից։ Ինչու փոքրիկ օրհնությունները չես նկատում մեծ ուրախության առիթ, ինչպես առաքյալն է այստեղ ուրախանում։ Տեսեք Պողոսը որքան լավ է սա հասկացել եւ ինչպես է կիրառում իր կարիքի մեջ։ Ես Տիրոջով մեծապես ուրախացա, որ դուք էլ արդեն խորհեցիք իմ մասին հոգալ, ինչպես որ հոգում եք, բայց հարմար առիթ չեք գտնում դրա համար։ Այսինքն սիրտ է։ Նա Տիրոջը փառք է տվել, որ Փիլիպեցիները մտածել են իր մասին։ Գիտեք, Պողոսի դրած ջանքի, եռանդի, նվիրվածության համեմատ մեծ բան չէր նրան ուղարկած նյութական օգնությունը։ Բայց այստեղ չափերը չեն կարևոր, այլ փաստը, կա հոգատարություն եւ այն պետք է ընդունել Տիրոջից։ Եվ Պողոսը ընդունում է Տիրոջից։ Պողոսը չի ասում, դուք չեք գնահատում իմ ջանքը, իմ բանտարկությունը, իմ միայնությունը, իմ սոված լինելը, այլ նա ուրախանում է եւ ոչ միայն մի քիչ, այլ մեծապես է ուրախանում։
Եվ դերասանություն չի անում, նա իսկապես ուրախանում է։ Ուրախանում է Տիրոջով։ Նա Տիրոջ թույլտվությունից է նայում կյանքի հանգամանքներին։ Նա Տիրոջ գերիշխանությունից է նայում կյանքի հարցերին։ Նա գիտի, որ իր Տերը այնպիսի մեկն է, ով եթե ուզի կկարգադրի մարդկանց, որ իր մասին հոգ տանեն։ Իր Տերը այն Տերն է, որ եթե ուզի հակառակ ագրավի բնությանը միս կդնի նրա բերանը, որ ագրավները նույնիսկ իրենց ձագերին չեն տալիս միս, գիտեք։ Բայց կտանի Եղիային կհասցնի իր զավակին, եթե պետք լինի։ Նա այդպիսի Տիրոջ է հավատում։ Ուշադիր լսեք։ Պողոսը ամեն իրավիճակի հետևում տեսնում էր Աստծո կառավարող ձեռքը։ Դրա համար էլ նա չէր մեղադրում մարդկանց։ Դրա համար էլ չէր տրտնջում, քանի որ գիտեր, որ եթե Տերը թույլ է տվել, ուրեմն գործ ունի անելու եւ ինքը պիտի սովորի լինել գոհ ամեն իրավիճակում։ Նույն կերպ է նա մտածում նամակի սկզբում, երբ նա բանտ է ընկնում։ Տեսեք Պողոսի մտածելակերպը մի գլուխ առաջ, երկու ներողություն, առաջին գլուխ 12-ից 14։ Բանտ ընկնող մարդը, տեսեք ինչպես է հարցերին նայում։ Առաջին գլուխ 12-ից 14։ Եղբայրներ, ուզում եմ իմանաք, որ այն, ինչ ինձ պատահեց, ավելի նպաստեց ավետարանի տարածման առաջընթացին, այն աստիճան, որ Քրիստոսով իմ կապանքները հայտնի դարձան ամբողջ պալատին եւ մյուս բոլորին, եւ եղբայրներից շատերը իմ կապանքներից ավելի քաջալերվեցին եւ համարձակվեցին Աստծո խոսքը առանց վախի խոսելու։ Փաստորեն Պողոսը իր բանտարկվելու մեջ տեսնում է Աստծո առաջնորդող ձեռքը, տեսնում է նրա մտադրությունը եւ ուրախանում է, որ ուզում է դրա մասին իմանան մյուսներն էլ։ Ասում է, տեսեք, նույն բանտարկությանը դուք ուրիշ կերպ եք նայում։ Ես ուրիշ կերպ, ես ձեզ ասում եմ, նայեք բանտարկությանը հետեւյալ կերպ, դա առիթ էր, որ ավետարանը մտներ բանտ։ Դա առիթ էր, որ իր աջ ու ձախ կողմի զինվորները, որը 6 ժամ որ պահակ էին կանգնում, լսեին ավետարանը, որ հասներ պալատ ավետարանը։ Տեսնում եք, որ սա տեսողությունը, տեսադաշտը փոխելու հարց է։ Կյանքին իրավիճակներին պետք է այլ կողմից նայել։ Պետք է նայել իրավիճակներին Աստծո թույլտվությունից եկած, պետք է սովորել, որ Տերն է կառավարում։ Ձեր հույսերը մի կապեք մարդկանց հետ, նրանք գործիքներ են։ Նրանց վրա իշխող կա, Տերն է։ Նա ում սիրտն ուզում շրջում է, նույնիսկ թագավորի սիրտն է նրա ձեռքերի մեջ։ Ջրի վտակների նման։ Տեսնում եք, առօրյայում չդժգոհելու եւ խոր աստվածաբանական ճիշտ համոզմունքներ ունենալու կապը։ Դու չես կարող առօրյայում գոհ լինել, եթե վատ աստվածաբանություն ունես։ Եթե դու չես վստահում գերիշխան Տիրոջը, դու չես կարող։ Տեսեք սիրտ, նեղություն, տառապանք, բանտ, սով, մի հատ էլ արդարացնում է, որ իրեն չեն ուղարկել, գումար, որ վատ չզգան իրենց։ Բայց մեծապես ուրախանում է, երբ փոքրիկ հոգատարություն է տեսնում իր նկատմամբ։ Ինչու է գոհ, որովհետև իրավիճակներին նայում է Տիրոջ տեսանկյունից, վստահում է իր նախախնամությանը։ Պողոսն ասում է, տեսեք, բանտարկությանը պետք չէ նայել որպես Աստծո անտեսման առիթ։ Ընդհակառակը նա թույլ է տվել գալ բանտ, որի արդյունքում ավետարանը հասել է նրանց։ Պողոսը գողության համար չէր բանտում, գիտեք, այլ Հիսուսի համար եւ դրա համար էլ նա կարիք չունի բանտից ազատվելու միջոցներ փնտրելու։ Տերը եթե ուզեր բանտից ազատել, գործկառաքելոցում շատ ենք տեսնում, շղթաներն էլ կպոկեր, հրեշտակն էլ կգար գիշերը կտաներ, բանտի հիմքերն էլ կշարժեր, ինչ ուզեր կաներ։ Բանտից կան հետացներ իրենց, այդպես չէ։ Իսկ եթե չի անում, ուրեմն ինչ է պետք։ Աղոթել որ անի, ոչ, վստահիր նրան, նրա առաջնորդությունը նպատակ ունի այդտեղ։ Դու սովորիր գոհ լինել բանտարկության մեջ ևս, վստահելով նրա նախախնամության։ Սա բանալին է։ Խնդրում եմ ուշադիր լսեք, ընդունել իրավիճակը Տիրոջից եւ Տիրոջ հսկողության ներքո։ Սա պետք է սովորել եւ որպես տեսություն եւ փորձառել գործնականում, որ հնարավոր լինի սովորել գոհ լինել։ Ես ձեզ գործնական օրինակ ասեմ։ Մտածեք հիմա ձեր կյանքի պայմանների մասին, ձեր գտնված վիճակների մասին, հենց հիմա ամեն մեկդ։ Վստահաբար կան եւ կլինեն պայմաններ, որոնք կուզենաք փոխել, կամ կուզեք, որ փոխվի։
Հարց ինչ եք ուզում անել դրանց հետ։ Դուք ունեք ընտրություն կամ դժգոհել եւ փորձել ամեն գնով փոխել իրավիճակը կամ հավատալ Տիրոջ նախախնամությանը։ Վստահել նրա հոգատարությանը կամ ընդունել իրավիճակը նրա թույլտվությունից եկած, որ քեզ դրել է այդ վիճակում։ Եթե դուք ուզում եք սովորել լինել գոհ, ապա շտապեք կիրառել սա։ Ուրախացեք ձեզ ուղված հոգատարության բոլոր դրսևորումներով։ Սպասեք Տիրոջը, վստահեք նրա նախախնամությանը, երբ ժամանակը գա, նա անպայման կփոխի ձեր դրությունը, նա ունի բավարար ռեսուրսներ դա անելու համար։ Ասա է այն հզոր ռեսուրսներից առաջինը, որի գործադրումն օգնում է սովորել լինել գոհ։ Սիրելի քրիստոնյա, ինչ վիճակում է ներաշխարհդ։ Գոհ ես ամեն իրավիճակում, թե տրտունջներով ու բողոքներով ես ապրում, դիտելով բոլորին որպես քեզ պարտական մարդիկ։ Ինչպես ես սովորում գոհ լինել։ Կարողանում ես ապավինել Աստծո հոգատարությանը մարդկանց միջոցով։ Կարողանում ես սпасել Տիրոջը, թե շարունակ նախաձեռնում ես մեղավոր քայլեր սեփական կարիքները բավարարելու ուղղությամբ, թե շարունակում ես տարբեր քարերի ասել, որ դրանք հաց դառնան։ Նույնը չէ։ Սոված ես 40 օր է, Հիսուս։ Քարերին ասա թող հաց դառնա։ Հոգա քո կարիքն ինքնուրույն։ Եթե կա մեկը, որ պետք է հոգա, դա ինքն է, նրա խոսքով պետք է լինի։ Սա քրիստոնեական կյանքի գաղտնիքներից է, որը հասանելի է յուրաքանչյուր քրիստոնյայի։ Ապավինեք Տիրոջ նախախնամությանը, հոգատարությանը եւ սովորեք լինել գոհ ամեն վիճակում։ Հարց ինձ ու ձեզ։ Ինչ կասեն քեզ շրջապատող մարդիկ քո մասին, քո կյանքին նայելիս։ Դու գոհացող մարդ ես, թե դժգոհ։ Հիշիր, եթե դու քրիստոնյա ես, քո դժգոհության պատճառը կապված է Աստծո նախախնամությանը չվստահելու հետ։ Եվ եթե դու քո գտնված իրավիճակի մեջ շարունակ դժգոհում ու տրտնջում ես, դա նշանակում է դու ուղիղ այլ բառերով մեղադրում ես նրան, ով հոգ է տանում քեզ համար։ Դու ավելի լավ սցենար ես պատկերացնում, քան Աստված։ Սպասիր նրան ամեն օր եւ ուրախացիր, երբ քո կարիքները Տերը հոգում է եւ որևէ մեկի միջոցով եւ որևէ չափով որ հոգում է։ Նա քեզնից լավ գիտի քեզ ինչ է պետք, երբ է պետք եւ որքան է պետք։ Իսկ դու պետք է լավ իմանաս նրան սպասելը եւ ուրախանալ, երբ նա որոշի որևէ կերպով եւ չափով լրացնել կարիքներդ եւ ոչ թե ցանկություններդ։ Կարիքի եւ ցանկության սահմանագիծը մեզ մոտ լղոզված է։ Մարդկության մոտ։ Մարդիկ ինչ որ ուզում են, դրա վերնագիրը դնում են կարիք, որպեսզի հրամցնեն, ապացուցեն, որ դա ճիշտ է։ Բայց ով ասաց, որ դա քո կարիքն է։ Տերն է ճիշտ գնահատում քո կարիքներն ինչ է։ Այնքան է ճիշտ գնահատում, այնքան է սովորեցնում, որ առաքյալի նման կարողանաս ասել հագուստ կերակուր ունես, բավարարվիր դրանով։ Ամբողջ աշխարհը գովազդներով եւ մարքեթինգով մեզ սովորեցնում են, որ դու կարիք ունես։ Դու կարիք ունես նոր հեռախոսի, դու կարիք ունես նոր շորի, դու կարիք ունես նոր մեքենայի, նորը դուրս եկավ մի տարի չանցած, հիմա ավելի նորն է, դու դժբախտ ես արդեն, հինը չունես։ Ով է ասել։ Ով։ Դա սուտ է։ Պետք է սովորել գոհ լինել, վստահելով Տիրոջ հոգատարությանը եւ ուրախանալով ամեն փոքրիկ օրհնությունից, որ քո նկատմամբ Տերը ամեն օր ուղարկում է։ Դա ընդունիր Տիրոջ մեծ առաջ շնորհքից, ամենօրյա քեզ հասանելիք չափաբաժինը եւ սովորել լինել գոհ քո գտնված վիճակի մեջ։ Ամեն օր երբ արթնանում ես, ուրախացիր պարզապես արթնանալու համար։ Կյանքիդ մեջ եղած ամեն հարմարության համար փառավորիր Տիրոջը, ընդունիր նրա հոգատար ձեռքից քեզ ուղված նվեր։ Վայելիր նրա շնորհքից հոսող ամեն ինչը, որ լցնում է առօրյա դու կյանքդ, եւ կտեսնես, որ ժամանակ չի մնա տրտունջի համար, քանի որ այնքան շատ են նրա տված օրհնությունները, որ դու
թվելով չես ավարտի օրը։ Շնորհակալություն բառը կա լեզվիդ վրա ընդհանրապես։ Պողոս այստեղ իր երախտագիտությունն է հայտնում։ Փիլիպպեի եկեղեցուն, նրանց հոգատարության համար, բայց հետևում տեսնելով Տիրոջը։ Սովորի լինել շնորհակալ ամեն ինչի համար, քանի որ Տերն է թույլ տալիս, որ քո կյանք գա այս կամ այն բանը։ Մտածել ես ինչպես է եղունգը տաճում, մազը տաճում, երբ որ դու քնած ես օրգանիզմդ աշխատում, արյան շրջանառությունդ ինչպես է կատարվում։ Նույնիսկ եթե մի պահ կենտրոնանանք մեր բարդ օրգանիզմի վրա, այդ համակարգի վրա ինչպես է այն աշխատում, մենք սկսենք ավելի լուրջ վերաբերվել այն հարցին, ինչպես եմ ես ապրում ընդհանրապես։ Ինչ ես անում, որ սիրտդ աշխատի։ Դու ոչինչ չես անում, այդ բոլորը Տերն է անում։ Հոգում է քեզ համար, որ դու կարողանաս սնունդը վերցնել, դնել բերանդ եւ մարսել դա։ Իսկ ինչ ես կարծում։ Այն իմաստուն Տեր, այն հոգատար Տերը, որ քո կյանքը ամեն օր պահում է, մատակարարում քեզ ամեն բան, քո դրությունը չգիտի։ Չի կարող քեզ օգնել քո դրության փոփոխության մեջ։ Կարող է, բայց գուցե չի անում, որովհետև պետք է բան սովորես այդտեղ։ Մտածիր Տիրոջ ամենօրյա մատակարարումների մասին եւ Տիրոջով ուրախացիր քեզ ուղղված հոգատարության դրսևորումներով։ Նկատիր դրանք ոչ թե որպես պարտք, այլ որպես օրհնություն Տիրոջից։ Տերը պարտք չի։ Տերը օրհնում է։ Եվ դու կսովորես լինել գող։ Ապավինիր Աստծո նախախնամությանը ամեն օր, վստահ եղիր, ինչ քո բաժինն է, Տերը կհասցնի քեզ։ Դու պարզապես սովորիր լինել գող քո գտնված վիճակում։ Ամուսնություն, ֆինանս, բնակարան, մեքենա, աշխատանք եւ այլն եւ այլն։ Բոլոր հարցերում վստահեք Տիրոջ նախախնամությանը, քանի որ առանց նրա կամքի ոչինչ չի լինում։ Եվ նույնիսկ ծառի տերևն անգամ դուք գիտեք, որ առանց նրա կամքի չի ընկնում։ Զգույշ եղիր, որ Տիրոջը չմեղադրես, քանի որ նա իսկական մատակարար է եւ եթե սնունդ ու հագուստ ունես բավարարվիր եւ փառք տուր Աստծուն դրա համար։ Այսպիսով, առաջին ռեսուրսը, որը քրիստոնյային օգնում է լինել գող, սովորել գոհություն, բավարարված կյանք բոլոր պայմաններում, դա Աստծո նախախնամությանը ապավինելն է։ Եվ նա պետք է սովորի ուրախանալ իրեն ուղված բոլոր օրհնություններով, որ Տերն ուղարկում է։ Մեծապես ուրախանալ, ես կասեի, ինչպես Պողոսն այստեղ ասում։ Սա առաջին, երկրորդ ռեսուրսը, ինչպես սովորել գոհ լինել ցանկացած իրավիճակում։ Երկրորդ, օգտագործեք Աստծո անսպառ զորությունը ձեր կյանքում։ Օգտվեք Աստծո անսպառ զորությունից։ 11-ից 13-րդ համարներում է Պողոսը սա ցույց տալիս։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ կյանքի բոլոր իրավիճակներում կարիք ունենք ուժի զորության, բայց հարցը այստեղ է, որտեղից պետք է ստանալ այն։ Կամ ում ուժերով պետք է հաղթահարել կյանքի դժվարությունները, որպեսզի չտրտնջալ։ Պետք է հետևյալն անել։ Բոլոր իրավիճակներում պետք է սնվել Հիսուսի ուժից։ Պատկերավոր ասեմ, Հիսուսի անտեսանելի ուժը պետք է սովորես օգտագործել քո դժվարության մեջ։ Տասնմեկից 13-ին նայեք։ Համարձակ մտքեր է ասում Պողոսը։ Կարիքի մեջ լինելուց համար չեմ ասում, Փիլիպպեցին էր։ Այսինքն պարզաբանում է, որ երբ որ ասում եմ ուրախ եմ մեծապես, ձեզ չթվա, որ գումարի համար եմ ուրախացել։ Կարիքից մեջ լինելու համար չեմ ասում, որովհետև ես սովորել եմ բավարարվել նրանով, ինչի մեջ որ կամ։ Գիտեմ կարիքի մեջ ապրելն էլ, առատության մեջ լինելն էլ, ամեն բանում, ամեն ինչի տեղյակ եմ, թե կշտանալուն, թե քաղցելուն, թե առատությանը, թե կարիքին, դեսեք համարձակ արտահայտությունը, ամեն բան կարող եմ ինձ զորացնող Քրիստոսով։ Եթե դուք մտածում եք, որ գոհ ծնվում են, դուք սխալվում եք։ Գոհ դառնում են։ Պողոսն ասում է, որ այն սովորելու հարց է։ Պետք է այն փորձառել, ապրել եւ փորձով հասնել այս ճանաչմանը, այս ներքին եւ բավարարված վիճակին։ Պողոսը ցնցող գաղտնիք է ասում այստեղ։
Ամեն բան կարող եմ ինձ զորացնող Քրիստոսով։ Այս համարը շատ չարաշահված համար է։ Սպորտմենները, քաղաքական գործիչները, հոգևոր անվան տակ բիզնեսմենները, բոլորը ով ինչ նպատակ ունի, դրա վրա որպես կախարդական փայտիկ դնում է այս համարը, որ իր նպատակներն ու ցանկությունները իրականացնի, բայց այստեղ դրա մասին չի խոսքը։ Սա բարգավաճ ավետարանի մասին չէ։ Պողոսը դա նկատի չունի։ Պողոսը շտապում է Փիլիպեցիներին հասկացնել, որ ինքը չի դժգոհում նրանցից, որքան էլ տեսեք դժվար է Պողոսի համար։ Նա ուզում է ասել, որ ինքը շատ ուրախ է, մյուս կողմից ուզում է չնեղացնել, որ կարիքի մեջ լինելու համար չի, որ ասում եմ, չմտածեք, որ գումարի համար եմ ուրախացել, բայց չնեղանակել, որովհետև ես գումարի մասին չեմ խոսում։ Տեսեք, նա հաջորդ համարում սկսում է հենց դրանից, ասում է կարիքի մեջ լինելուս համար չեմ ասում, որովհետև ես սովոր եմ բավարարվել նրանով, ինչի մեջ որ կամ։ Նա ուզում է ասել, որ չեմ ուզում կարծեք, թե իմ ուրախությունը կապված է եղել ձեր գումարի հետ։ Նրա երջանկությունը կախված չէր հանգամանքներից կամ նյութական իրերից, նրա ուրախությունը բխում էր ավելի խորը մի բանից, որը վեր էր թե աղքատությունից, թե հարստությունից։ Պողոսը փաստելու համար, որ իր ուրախությունը կապված չէ իր ստացածի հետ, ասում է, տեսեք, որովհետև սովորել եմ բավարարվել, սովորել եմ գոհ լինել, այսինքն իմ ուրախությունը դրա հետ չի կապված, փոփոխվող իրավիճակների հետ չի կապված։ Սա ցույց է տալիս, որ Պողոսն այլ բան է ուզում հասկացնել Փիլիպեցիներին, իսկ ինչ է ուզում նա հասկացնել, ինչ գաղտնիք է ուզում փոխանցել նրանց իր բավարարված կյանքի մասին, որի համար արտաքին ոչ մի նպաստավոր պայման չուներ։ Խնդրում եմ շատ ուշադրություն։ Նա ուզում է հասկացնել Պողոսը, որ իր բավարարված կամ գոհ լինելը անկախ է արտաքին հանգամանքներից։ Մտածեք մի բան։ Նա ուզում է ասել, որ իմ բավարարությունն ու ուրախությունը, որ ես ունեմ, որ ես գոհ եմ, այն կապված չի արտաքին փոփոխությունների հետ։ Այն չի փոխվում։ Իրավիճակները փոխվում են, ես սովորել եմ աղքատությանը, ուրախությանը, տխրությանը, կյանքի մի ծայրահեղությունից մյուսի մեջ եմ եղել, բայց մնացել է իմ բավարարությունը նույնը։ Ինչպես։ Որովհետև այն զորության աղբյուրը, որ ինքը ունի, որից որ օգտվում է, այն անկախ է երկրային փոփոխվող իրավիճակներից։ Այն անսպառ է, այն աստվածային է։ Նա օգնում է, որ նրանք սովորեն իր փորձից օգտվել իրենց մեջ եղող այդ ռեսուրսից, Աստծո ուժից։ Պողոսը պատմում է իր փորձառությունների մասին, իր կյանքի կոնտրաստային ծայրահեղական վիճակների մեջ, որպեսզի ցույց տա, որ այդ բոլոր վիճակները նա փորձառել է եւ կարողացել է ճիշտ հաղթահարել դրանք։ Տեսեք, նա թվարկում է ծայրահեղական, բայց իրական օրինակներ, որի մեջ որ նա եղել է։ Գիտեմ կարիքի մեջ ապրելն էլ։ Այնպես չէ, որ Փիլիպեցիներին թվար, որ Պողոսը տակ տեղից է խոսում։ Տեսեք ինչ վիճակում է։ Կարիքի մեջ ապրելը գիտի, առատության մեջ լինելն էլ գիտի։ Ամեն բանում ամեն ինչի տեղյակ եմ։ Ուրիշ ինչի, Պողոս, տեղյակ եմ թե կշտանալուն, թե քաղցելուն, թե առատությանը, թե կարիքին։ Պողոսն ասում է, որ այն գոհ լինելը, որը նա փորձառում է, այն ձևավորվել է նման պայմաններում։ Խնդրում մտածեք մի բան։ Նա ցույց է տալիս, որ գոհ լինել սովորելը ձևավորվում է կյանքի վայրիվերումների մեջ։ Դու չես կարող ձիգ ամուր մարմին ունենալ առանց պարապելու։ Դու չես կարող սովորել այս գոհությունը, եթե դու չհայտնվես կյանքի այս տարբեր վիճակներում։ Գոհ լինելը հիշեք խնդրում եմ, եւ լավ կանեք նույնիսկ գրեք, գոհ լինելը ձևավորվում է կյանքի տարբեր պայմաններում։ Կամ կյանքի բոլոր պայմաններում, կյանքի փոփոխական պայմանները մարզվելու դաշտ են հավատացյալների համար, սիրելիներ, քրիստոնյայի համար, եւ Տերը գործածում է կյանքի փոփոխվող իրավիճակները, որ ինչ սովորեցնի։
գոհություն, որ գոհ լինես, սովորեցնում է։ Պողոսն ասում է, ես գիտեմ, այսինքն նա փորձով է անցել, փորձով է սովորել սա։ Նշանակում է, որ գոհունակ եւ բավարարված չեն ծնվում, սիրելիներ, դառնում են, սովորում են դա։ Մեզանից շատերը սովորել են, թե ինչպես խոնարհվել կարիքի մեջ։ Որովհետև երբ դժվարություններ են գալիս, մենք անմիջապես վազում ենք դեպի Տերը, սակայն քչերս ենք սովորել առատության մեջ վազել Տիրոջը։ Նա առատությունն էլ է փորձ առել։ Առատությունն էլ է փորձություն, գիտեք։ Հեշտ չէ հարուստ լինելը։ Աղքատությունն էլ հարստություն, նա երկուսն էլ փորձ առել է։ Առատությունն ավելի վնաս է հասցրել շատ հավատացյալներին, քան ձախորդությունը։ Հայտություն 3:7-ում ասում է, ես հարստացա, մեծացա, ոչ մի բանի կարոտ չեմ, Աստծուց անկախանում է արդեն։ Պողոսն ասում է, ես այս կյանքի ծայրահեղ տարբեր կողմերում սառը եւ տաք եղել եմ։ Բայց այդ բոլոր իրավիճակների մեջ սովորել եմ գոհ լինել։ Պայմաններս փոխվել են, գոհությունս ոչ։ Ինչու՞։ Որտեվ ես ունեմ իմ մեջ մի աղբյուր, որից անընդհատ սնվում եմ։ Արտաքին պայմանները փոփոխվում են, դրանք ինձ սցենարով ուզում են գալ ամեն անգամ, բայց իմ ներսի ռեսուրսը, որ Քրիստոսի զորությունն է, այն չի փոխվում, այն ինձ ամեն օր մատակարարում է բավարար կարողություն, որպեսզի ես կարողանամ կյանքի բոլոր վիճակները անցնել գոհանալով։ 12-ում եւ 11-ում գործածված բառերը սովորել եմ եւ գիտեմ, դրանք տարբեր բառեր են։ Այս երկու համարներում Պողոս առաքյալը հունարեն երկու տարբեր բառեր է օգտագործում, որոնք հայերեն թարգմանություններում հաճախ հնչում են նման, բայց ունեն իմաստային տարբեր նշանակություններ։ 11-ում ասում է սովորեցի, սովորել եմ։ Հունարեն բառը, որից առաջացել է աշակերտ բառը նաև, իմաստը վերաբերվում է փորձառական ուսուցմանը։ Այսինքն նա, երբ որ ասում է սովորել եմ, նա ուզում է ասել, ես փորձառել եմ, մտել եմ դրա մեջ, անցել եմ, փորձ ունեմ արդեն։ Դա մի բան է, որ մարդ սովորում է ժամանակի ընթացքում կյանքի դասերի, պրակտիկայի կամ փորձի միջոցով։ Պողոսն ասում է, որ ինքը տարիների ընթացքում տարբեր իրավիճակներում հայտնելով յուրացրել է գոհ լինելու գաղտնիքը, դասը։ Հասել է դրան։ Դա մեխանիկական գիտելիք չէ, այլ կյանքի դպրոցում ձեռք բերված հմտություն։ Ես ուզում եմ, որ սա էլ հստակ փոխանցվի, որ իմանաք սա ոչ թե գիտելիք է, որ դուք այսօր կարող եք լսել ու գնալ եւ լինել գոհ, ոչ, դուք պետք է մտնեք պրակտիկայի մեջ, գործի մեջ։ Դուք պետք է սովորեք կյանքի իրավիճակների մեջ դա։ Ինչպես դու կարող ես կիրառել վստահությունը առ Աստված, եթե չգա իրավիճակ, որտեղ պետք է սպասել։ Այսինքն այն, ինչ որ հիմա մենք սովորում ենք, այստեղից երբ դուրս գաք, ձեզ չզգաք հարստացած այն իմաստով, որ կարիք չունեք փորձելու։ Դուք պետք է փորձառեք, որ ասեք սովորել եմ լինել գոհ։ Սովորել ոչ թե մտքով, այլ սովորել փորձառությամբ, ինչպես Պողոսն է այստեղ ասում։ Վարժվել եմ 12-ում ասում է, կամ գիտեմ, իմաստը սա շատ ավելի խորը բառ է, այն նշանակում է նվիրաբերվել գաղտնիքին։ Հետաքրքիր է սա, ես գաղտնիք պատահական չեմ գործածում այդ բառը։ Տեսեք ինչն է հետաքրքիր։ Ինչու է Պողոսը այս բառն օգտագործում։ Այդ ժամանակաշրջանում այս սովորել բառը օգտագործում էին հեթանոսական առեղծվածային կրոնների մեջ, երբ մարդուն ընդունում էին իրենց փակ շրջանակի մեջ, այս առեղծվածային կրոնները, հեթանոսական, եւ այդ ընդունելության մեջ հայտնում էին իրեն թաքուն գաղտնիքներ իրենց կրոնի մասին, որոնք դրսի մարդկանց համար անհասկանալի էին։ Պողոս առաքյալը գործածում է նույն բառը, ցույց տալով, որ ինքը մտնելով կյանքի այդ իրավիճակների մեջ, փորձառել եւ հասկացել է այն մեխանիզմը, գաղտնիքը, եթե կուզեք այսպես կոչենք, ինչպես է հնարավոր կյանքի տարբեր վիճակներում լինել գոհ։ Դա իրեն հասանելի է, մյուսներին ոչ, ովքեր չեն փորձառում։ Այ երբ գիտելիքը դրվի գործի, երբ մտնես կյանքի իրավիճակների մեջ եւ սկսես փորձառել, կտեսնես, որ դու նոր սկսում ես սովորել լինել գոհ։ Հիշեք, գոհ չեն ծնվում, գոհ դառնում են, այն սովորելու հարց է։ Պողոսն ասում է սովորել եմ։ Գաղտնիքը ինչ է Պողոս այստեղ։ Գաղտնիքը հետևյալն է, թե ծայրահեղ աղքատության, թե մեծ հարստության մեջ
ներքին խաղաղություն ունենալու միակ ձևը սեփական ուժերով կյանքի դեմ պայքարելը չէ, այլ գաղտնի հոգևոր ռեսուրսը, որը գալիս է Քրիստոսից։ Ամեն բանի կարող եմ ինձ զորացնող Քրիստոսով։ Նրա մեջ եղած Քրիստոսի զորությունն էր, որ նրան հոգևոր գոհունակություն էր պարգևում ամեն փուլում կյանքի։ Տեսնում եք ինչ հզոր եւ անսպառ ռեսուրս կա քրիստոնյայի մեջ։ Տեսնում եք որտեղից է գալիս նման գոհ ու բավարարված վիճակը։ Սա անհիմն չէ։ Սա մեկն է, ով վստահում է նրա հոգատարությանը, ով ուրախանում է նրա տված օրհնություններով, եւ սա մեկն է, ով որ փորձառել է կյանքի տարբեր պայմաններում լինել եւ ձևավորել է գոհ լինելու հմտությունը։ Մի հեղինակ այսպես է գրում այս մտքի վերաբերյալ, ասում եմ, ամբողջ բնությունը կախված է հագնված աղբյուրներից, չերևացող, այսինքն ռեսուրսներից։ Հզոր ծառերը իրենց արմատները խորացնում են հողի մեջ ջուր եւ հանքանյութեր վերցնելու համար, ճիշտ է։ Գետերը իրենց ակունքները ունեն ձնառատ լեռներում։ Ծառի ամենակարևոր մասը այն է, ինչ դուք չեք կարող տեսնել, դա արմատն է։ Եվ քրիստոնյայի կյանքի ամենակարևոր մասը այն է, ինչը միայն Աստված է տեսնում։ Ինչն է դա։ Եթե մենք հավատքով չընդունենք, որ Քրիստոս մեր մեջ է ապրում, երգում ենք, չէ՞։ Մեջ սկապրի Քրիստոս, հավատում ենք դրան։ Պողոսն ասում է, տեսեք, հավատում եմ, որ Քրիստոս, որի մեջ է, զորացնում է ինձ ամեն օր։ Դա նշանակում է, ես սովորել եմ Հիսուսի զորությունը կիրառել առօրյա դժվարությունների մեջ։ Անտեսանելի ռեսուրսները բերել տեսանելի աշխարհ։ Ինչպես է Պողոս դու դա կարողանում անել։ Ինչպես։ Պողոսը ապավինում է իր կյանքում գործող Քրիստոսի զորությանը։ Գիտեք, սա թեորիա որպես տեսություն հեշտ է հնչում։ Ասենք, դուք հավատում եք, որ Քրիստոս մեր մեջ է։ Այո, հավատում ենք, ամեն ինչ լավ է, գնանք տուն։ Փորձության մեջ ինչպես ես վարվում։ Սա է որոշում։ Դու այդ նույն Քրիստոսի զորությունից կարողանում ես օգտվել։ Կարող ես առաքյալի նման ասել, ես ամեն բան կարող եմ, ամեն բան նկատի ունի։ Կյանքի փոփոխվող տարբեր բոլոր հանգամանքները, անակնկալ, որը կգա, ես Քրիստոսով կարող եմ։ Ինչու՞։ Խես վստահ Պողոս, որտեղ իր մեջ ունի ինքը Քրիստոս, ունի աստվածային անսպառ ռեսուրս, որի համար բացարձակ նշանակություն չունի ինչ իրավիճակ կա։ Որքան էլ փոխվեն իրավիճակները, ռեսուրսը նույնն է։ Ահա թե ինչու չի փոխվում նրա բավարարված լինելը։ Նա կպած է մի աղբյուրի, որից անընդհատ սնվում է։ Նա կարողանում է Քրիստոսի զորությունը ապրել առօրյայում, փորձառել։ Քույրեր եղբայրներ ջան, ես քարոզում եմ ձեզ հիմա, բայց ասեմ, ես ամեն օր ջանք եմ անում, որ կարողանամ սրանք կիրառել։ Ձեզ չթվա ես 5 գումարած հանձնում եմ այս քննությունը։ Սա դժվար է, բայց հնարավոր։ Պետք է սովորել, եւ մենք կարող ենք Քրիստոսով դա անել։ Պողոսը իր կյանքում ապավինում էր Քրիստոսի զորությանը տարբեր իրավիճակներում։ Նայեք, օրինակ, առաջին գլուխ Փիլիպպեցիս 6-րդ համարում ասում է, ես հաստատ համոզված եմ սրանում, որ նա, ով ձեր մեջ սկսեց այս բարի գործը, կհասցնի ավարտին։ Ում ռեսուրսներն է սա։ Աստծո, ճիշտ է։ 2:12-ը, որ բանավոր մեջ բերեցի, ասում է, իմ սիրելի եղբայրներ, ինչպես որ ամեն ժամ հնազանդվեցիք ոչ միայն իմ ներկայության ժամանակ, առավելևս հիմա իմ բացակայության ժամանակ, ահով դողով գործեք ձեր անձերի փրկությունը, որովհետև Աստված է, որ ձեր մեջ ներգործում է կամենալն էլ, կատարելն էլ իր բարի կամքի հաճության պես։ Այսինքն Աստված ձեր մեջ ներգործում է, դնում է կարողություններ եւ տալիս է հնարավորություն, որպեսզի այն իրականանա։ Դա նշանակում է դու այդ պահին պետք է սովորես լինել գոհ քո գտնված վիճակի մեջ, որովհետև նա կտա քեզ եւ ցանկություն, կտա եւ ռեսուրս, որպեսզի դու կարողանաս անցնել դա։ Կորինթացիում ասած Պողոսը ձեզ ուրիշ փորձություն չի պատահել, մարդկային փորձություններ են ձեզ պատահում եւ վստահ եղեք, որ փորձության հետ էլ ելքն էլ կպատրաստի, որ դու կարողանաք կրել դա։ Էլ ինչու դժգոհել։ Պետք է սովորել լինել գոհ, որովհետեւ նա մեր ուժերից վեր փորձություն թույլ չի տալիս։ Ես կարող եմ անել այն ամենը, ինչ Աստված ուզում է ինձնից, բայց Քրիստոսի օգնությամբ, ով ուժ է տալիս ինձ։ Ոնց որ ասեմ, Տեր,
Ամեն բան ես երկրի վրա կարող եմ անել, ինչ որ դու ուզում ես, միայն մի պայմանով, որ Հիսուս ինձ զորացնի։ Ուրիշ ես չունեմ ինքնին, ես ռեսուրս չունեմ։ Կյանքի փոթորիկները, դժվարությունները շատ ավելին են, քան իմ սահմանափակ ռեսուրսները։ Ինձ պետք է անսահմանափակ ռեսուրսին ես միացած լինեմ։ Եվ Պողոսը այստեղ հենց հենվում է դրա վրա, կարծես Ֆիլիպպեսներին ասի, ձեզ չթվա, որ դուք ազատության մեջ եք, դուք կարողանում եք դա փորձառել։ Դուք կարող եք լինել ազատության մեջ, բայց ես բանտում դա կարող եմ փորձառել։ Այնպես որ Պողոսի եւ Ֆիլիպպեցիների կարգավիճակը այդքան էլ էական չէր այստեղ։ Էական էր, ով է կարողանում փորձառել գոհ լինելը։ Անկախ նրանից, թե որ թարգմանություն եք դուք նախընտրում, բոլորն էլ նույն բանն են ասում։ Քրիստոնյան իր ներսում ունի ողջ զորությունը, որն անհրաժեշտ է կյանքի պահանջներին դիմակայելու համար։ Մեզ միայն պետք է հավատքով ընդունել սա, որ այս զորությունը մեր մեջ է, գործում է մեր մեջ։ Յուրաքանչյուր քրիստոնյա պետք է կարողանա սովորել առօրյայում օգտվել Հիսուսի ուժից։ Պետք է սովորել լինել գոհ, հասկանալով, որ ունենք ուժի անսպառ աղբյուր, որ գալիս է Քրիստոսից։ Չգիտեմ ես էլ ինչ օրինակ բերեմ, բայց մի օրինակ էլ ասեմ, որ այսքանով սահմանափակվեմ։ Պատկերացեք, ինչ աշճանի եք հավատում, երբ ձեր բանկային քարտին տեսնում եք, որ դուք ունեք օրինակ 10,000 դրամ գումար։ Տեսնում եք, վստահ եք, հավատում եք, մտնում եք խանութ, գնում եք անում եւ վստահությամբ մոտեցնում եք, չէ՞, ձեր հեռախոսը կամ քարտը։ Սրան մոտ վստահություն ունեք, որ Հիսուսի զորությունը ձեր մեջ գործում է։ Մենք պետք է վստահ լինենք, որ Հիսուսի զորությունը գործում է մեր մեջ։ Պարզապես իրավիճակները երբ գալիս են, դա ճիշտ ժամանակն է գործադրելու, ցույց տալու, կյանքի կոչելու, ոչ թե տրտնջալու։ Հիսուսը նույն դասը սովորեցնում է, որ հասկացնի, որ մենք պետք է միշտ այդ աղբյուրին կապած լինենք։ Մենք առանց իրեն ոչինչ չենք կարող անել։ Հովհաննես 15-ում որդատունքի եւ ճյուղերի մասին քարոզում ինչ է ասում Հիսուսը։ Ասում է դուք որդատունքն եք, ես ճյուղը, դուք ճյուղը պիտանի է միայն պտուղ տալու համար, այլապես կարող եք կտրել, այրել դա։ Ճյուղը պտուղ է տալիս ոչ թե իր սեփական ջանքերով, այլ երբ որդատունքի կյանքից է սնվում, այնտեղից է օգտվում։ Եվ Հիսուսը սա հասկանալով եւ մեզ ուզում է բացատրել, ասելով դուք չեք կարող ախր, դուք պատկերացրեք, դուք ճյուղը որ կտրեք, սնուցման աղբյուր չունի։ Այդպես էլ, եթե դուք ձեր փորձությունների մեջ չկարողանաք ինձ հետ շփվել, հաղորդակցվել, որ իմ ռեսուրսները ձեր կյանք հոսեն, դուք չեք կարող գոհ լինել։ Մեխանիզմը այդպես չի աշխատում։ Եթե ուզում ես գոհ լինել, ուրեմն դու հերթով առաջին սովորիր վստահել նրա հոգատարությանը։ Հետո ուրախացիր ամեն փոքր բաներով, որ քո կյանք ուղարկում է Աստված։ Եվ հետո կյանքի թոհ ու բոհի եւ փոփոխվող իրավիճակների մեջ սովորիր լինել գոհ։ Սովորի իրավիճակը ընդունել նրա ձեռքից։ Երբ հավատացյալը պահպանում է իր հաղորդակցությունը Քրիստոսի հետ, Աստծո զորությունը այնտեղ է, նրան աջակցելու եւ տանելու համար։ Իմաստը հետեւյալն է. Պողոսն ասում է, ես ինքնաբավ եմ Քրիստոսի բավարարությամբ։ Ինքնաբավ եմ անկախ Քրիստոսից չէ։ Ինքնաբավ եմ, այսինքն կլինեմ բանտում, սով, աստղերին շուճակում, դա իմ գոհությունը չի փոխում։ Ես գոհ եմ, բայց դրա պատճառն այն է, որ իմ մեջ գործում է Քրիստոս։ Տեսնում եք գաղտնիքը որն է։ Մարդը բանտում անազատության մեջ է, ուրախ է, սոված է, ուրախ է, կարիքի մեջ է, ուրախ է, լքված է, ուրախ է։ Ինչ է սա նշանակում։ Նշանակում է ուշադիր լսեք, քրիստոնեական ուրախությունը անկախ է արտաքին հանգամանքներից։ Այդ դա է նշանակում։ Պողոսը գիտեր գաղտնիքը, դրա համար էլ արտաքին ոչ մի հանգամանք չէր ազդում նրա ներքին ուրախության վրա։ Դա չի նշանակում, որ մարդ մահանա, նա չի սգում, բայց չի սգում ինչպես աշխարհը։ Նա հույս ունի, հույսով է սգում։ Նրա արձագանքները լրիվ տարբեր են։ Եվ այդ գաղտնիքը Հիսուսից հոսող զորությունն է, որ նա ունի։ Նա Հիսուսի ուժից է օգտվում, սովորել է ամեն իրավիճակում Հիսուսի ուժից օգտվել։ Գիտեք, որ ձեր կյանքի տարբեր պարագաներ որ գալիս են, այդ բոլոր տարբեր իրավիճակներում պետք է սովորեք Հիսուսի ուժից օգտվել։ Եվ այս իրավիճակում ամուսնական, ընտանեկան, ընկերական, աշխատանքային բոլոր հարցերում պետք է սովորեք։ Չէ՞ որ դուք եթե միայն մաթեմատիկա սովորում եք, դա չի նշանակում բոլոր առարկաներն էլ գիտեք։ Եթե կյանքի մի ոլորտում փորձառում ես Հիսուսի հետ քայլել, դա չի նշանակում հաջողել ես բոլորում։ Գուցե մի օր լինի աղքատություն, մի օր լինի հարստություն, մի օր լինի հիվանդություն։ Բոլոր վիճակներում պետք է սովորես լինել գոհ։ Գիտեք, Տերը ամեն իրավիճակով սովորեցնում է մեզ։ Մեր կյանքի ոչ մի իրավիճակ պատահական չէ։
Տերը մեզ մարզում է մեր կյանքի բոլոր ոլորտներում։ Դրա համար պետք է չշտապել փոխել դրանք, այլ պետք է սովորել լինել գոհ դրանց մեջ եւ կրել դրանք Հիսուսի զորությամբ։ Մի կարևոր բան էլ լսեք, մոտենանք ավարտին։ Մի փորձեք ինքնուրույն փոխել ձեր կյանքի պայմանները, երբ Տերը դրանց համար դեռ չի տվել հնարավորություններ։ Մի փորձեք ինքնուրույն անել, երբ տեսնում եք չկա հնարավորություն փոխելու։ Գիտեք ինչու՞։ Տեսեք, թե ինչպես պետք է վարվել այն դեպքերում, երբ Տիրոջից չկան ուղղորդումներ կյանքի պայմանները փոխելու համար։ Բացեք առաջին Կորինթացիս 7-րդ գլուխ 17-ից 24-րդ համարները, որտեղ Պողոս առաքյալը սովորեցնում է սկզբունք։ Սկզբունքներ ավելի ճիշտ, երկու սկզբունք է այնտեղ սովորեցնում։ 17-ից 24, առաջին Կորինթացիս 7, 17-ից 24։ Ամուսնության համատեքստն է, բայց այն ինչի մասին հիմա որ կխոսի, դուք կտեսնեք, որ դա չի վերաբերվում միայն ամուսնության, այլ ունիվերսալ սկզբունքներ են, ոչ միայն ամուսնական կյանքի համար, այլ ընդհանրապես կյանքում իրավիճակները փոխելու փորձ անելու հետ կապված։ Առաջին Կորինթացիս 7, 17-ից 24։ Սրանից առաջ խոսում էր այն մասին, որ հավատացյալը անհավատի հետ ինչ կապ ունի, ով երբ կարող է բաժանվել, ինչ պայմաններում եւ այլն։ Այս հարցերն էր քննարկում։ Հիմա խոսում է այն մասին, որ այդ հավատացյալ կողմին ասում է, որ այն անհավատը եթե ուզում է բաժանվել, թող բաժանվի, բայց եթե քեզնից է կախված, դու մի բաժանվի, որովհետեւ ինչ գիտես, հնարավոր է, որ քո միջոցով Տերը նրան փրկի, դարձվի եւ այս համատեքստում տեսեք ինչպես է շարունակում միտքը։ Ասում է միայն թե ամեն ոք թող ապրի այն վիճակում, որ Տերը բաժին է հանել։ Ինչպես որ նրան Աստված կանչեց, թող այնպես ընթանա։ Ես բոլոր եկեղեցիներում այսպես եմ պատվիրում. մեկը թլպատված է կանչվել, թող անթլպատ չձևանա, մեկն անթլպատ է կանչվել, թող չթլպատվի։ Կարևորը տեսեք ինչն է։ Ոչ անթլպատությունն է կարևոր, ոչ էլ թլպատությունը, այլ Աստծո պատվիրանները պահելը։ Ամեն ոք ինչ կոչման մեջ որ կանչվեց, թող փոխի այն, այդպես է գրված։ Թող մնա դրա մեջ, ասում է։ Ծառայիր, երբ կանչվեցիր, հոգ մի արա, բայց եթե կարող ես նաև ազատ լինել, առավել եւս դրանից օգտվիր։ Որովհետև Տիրոջ կանչված ծառան Տիրոջ ազատն է, նույն կերպ էլ Տիրոջ ազատ կանչվածը Քրիստոսի ծառան է։ Մեծ գնով եք գնվել, մարդկանց ծառաներ մի դարձեք։ Եղբայրներ, ուշադիր լսեք, յուրաքանչյուր ոք ինչ կոչմամբ կանչվեց Աստծո առաջ, թող դրա մեջ մնա։ Այս դեպքում ամուսնացած մեկը կարող էր ասել, դե գիտես ինչ կա, Պողոս առաքյալ, այ ես այդ այն անհավատից որ բաժանվեմ, Տիրոջը լավ էֆեկտիվ կծառայեմ։ Ասում է, լսիր, ինչ վիճակում որ կանչվել ես, դու մտածիր այդ վիճակում Աստծուն գոհացնելու մասին։ Եթե դու մտածում ես, որ եթե այդ ամուսինը կամ կինը կողքդ չլիներ, իրավիճակդ փոխվեր, կյանքիդ պայմանը փոխվեր, դու կարողանայիր գոհ լինել եւ Տիրոջը ծառայել, ասում եմ ոչ, դու ոչ թե խուսափիր իրավիճակից, այլ իրավիճակի մեջ գոհացրու Տիրոջը։ 3 անգամ ասում է ինչ վիճակի մեջ որ կանչվել ես, թող մնա այդ վիճակում։ Եվ ասում է, բայց եթե կա հնարավորություն, Տերը բերում է ընտրություն, ընտրիր։ Բայց եթե չկա, մնա նրա մեջ։ Ինչու՞։ Ասում է, որովհետև կարևորը թլպատված եւ անթլպատ լինելը չի, ամուսնացած չամուսնացած, կարևորը Աստծո պատվիրանները պահելն է։ Կարևորը նրան գոհացնելն է այդ իրավիճակում։ Դա է կարևոր։ Ինչ կոչման մեջ կանչվել է։ Եվ եւս մի սկզբունք է տալիս վերջում, ասում է մարդկանց ծառա մի եղեք, մեծ գնով եք գնվել։ Մարդկանց ծառա այստեղ ֆիզիկական իմաստով նկատի չունի։ Մարդկանց կարծիքներից կախված մի եղեք, մարդկանց կարծիքների ծառա մի եղեք, որտեղ դու կարող ասես, ես մնում եմ այս վիճակում, որտեղ ես անհավատ այդ ամուսնու կամ կնոջ հետ ինքը չի ուզում բաժանվել, ես կարող եմ մնալ Տիրոջը փառալ, մարդիկ ասեն ինչ ես ասում։ Նորմալ բաժանվի հնարավորություն կա, նոր ավելի էֆեկտիվ ձևով դու կարողանաս ապրել ծառա, ասում եմ մարդկանց կարծիքներից ծառա չլինես, դու մեծ գնով ես գնվել։ Դու ոչ միայն մի նախաձեռնի փոխել քո իրավիճակը, այլ նաև մարդկանց ծառա չլինես, դու պահպանիր այդտեղ այն սկզբունքներին, ինչ որ Տերը տվել է։ Ինչ կոչման մեջ կանչվել ես, մնա դրա մեջ։ Մի կարծեք, որ կյանքի պայմանների փոփոխությունը ձեզ կտանի ավելի արդյունավետ ծառայության։ Ոչ եւ ոչ, այլ ծառայեք Աստծո տված պայմաններում, քանի որ ոչ թլպատությունն է կարևոր, ոչ անթլպատությունը, այլ Աստծուն գոհացնելը, Աստծո պատվիրանները պահելը։ Քեզ թող հետաքրքրի Աստծուն գոհացնելը, ոչ թե փորձությունից փախչելը։ Ահա այսպես պետք է սովորել լինել գոհ, պետք է վստահել Աստծո նախախնամության, նրա ձեռքից ընդունել կյանքի պայմանները, սովորել ամեն իրավիճակում օգտվել Հիսուսի ուժից
որ հնարավոր լինի ասել ես ամեն բան կարող եմ ինձ զորացնող Քրիստոսով։ Կասեք ինչու է կարիք առաջացել աշխարհում հոգեբանական կենտրոնների։ Մեդիտացիաների, թերապիաների, սեանսների, ինչ են փնտրում մարդիկ այնտեղ։ Իհարկե փնտրում են լուծում։ Նրանք չեն կարողանում պայքարել կյանքի մարտահրավերների դեմ, նրանք կամ չունեն, եթե քրիստոնյա չեն, այն ներքին ռեսուրսը, որ Քրիստոսի ուժն է, որ Քրիստոս է գալիս, կամ չեն սովորել օգտվել դրանից։ Մեզ ասում են ինչու եք դեմ հոգեբանությանը խոսում։ Մենք դեմ ենք, որովհետև այն չի սովորեցնում կյանքի բոլոր փորձությունների համար ուժ վերցնել Հիսուսից։ Նրա կատարածը առավելագույնը այն է, ինչպես ասում են, խալին բարձրացնում են, գորգը բարձրացնում են, աղբը լցնում են տակը, գորգը փակում են։ Հոգեբանության տված լուծումը դա է։ Դա ցավազրկում է, դա բուժում չէ, դա լուծում չէ։ Իսկ Սուրբ Գիրքը բավարար է, որպեսզի մենք կարողանանք Աստծուն վայել, կյանք ապրել այս երկրի վրա։ Շատ մարդիկ ասում են, դուք շատ ծայրահեղական եք ասում, գիտեք, Սուրբ Գիրքը բավարար է։ Ես շատ կարճ անդրադառնամ մեր թեման, որ այս ուղղությամբ չգնա, ովքեր որ լսեն, որ կիսատ չլսեն։ Երբ մենք ասում ենք Սուրբ Գիրքը բավարար է, մենք նկատի չունենք, որ եթե վիրահատության պետք է գնաս, մի գնա։ Մենք դա նկատի չունենք։ Կամ երբ գլուխը ցավում է, դեղ մի խմիչ։ Մենք դա նկատի չունենք, երբ ասում ենք բավարար է։ Բա ինչ իմաստով նկատի ունենք։ Նկատի ունենք բավարար է եւ փրկություն տալու համար, եւ քեզ սրբագործելու, որ աստվածապաշտ կյանքով ապրես։ Ամեն ռեսուրս կա այնտեղ։ Եվ դու կարիք չունես դրանից դուրս որևէ տեղ փնտրել Աստծուն վայել կյանք ձևավորելու համար սկզբունքներ։ Պետրոսը գրում է կյանքի եւ աստվածապաշտության համար ամեն բան մեզ տրված է։ Պողոսը ցույց է տալիս, որ իր ներքին բավարարությունը անկախ է արտաքին հանգամանքներից։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, հիմա ում պետք է հավատալ։ Պողոսին, որ ասում է, որ հնարավոր է կյանքի փոփոխվող իրավիճակներում օգտվել այդ ռեսուրսից, թե հավատալ տրամաբանությանը, որ ուզում է լուծել իր խնդիրները առանց Աստծո։ Բուժումը գալիս է զորության աղբյուրից Հիսուսից, երբ մենք ասում ենք, որ Աստվածաշունչը բավարար է։ Իսկ ինչ կասեք դուք այս ամենի մասին, սիրելիներ, դուք փորձառում եք Հիսուսի ուժից օգտվելը ամեն օր թե ոչ, սովորել եք գոհ լինել գտնված իրավիճակում թե ոչ։ Գիտեք, եթե ձեզ թվում է, որ ձեր կյանքի իրավիճակը փոխվի, դուք երջանիկ եք, ուրեմն դուք չեք հասկացել, որ իրավիճակը չի տալու ձեզ այն, ինչ տալու է Աստված։ Եթե դուք ամուսնացած չեք ու մտածում եք, եթե ամուսնանամ դա ինձ կերջանկացնի, դա ձեզ չի երջանկացնի։ Ինչպես կարող է մի դժբախտին միանա եւս մի դժբախտ, երկու դժբախտով երջանիկ լինել։ Այդպեսի մաթեմատիկա գոյություն չունի։ Չի լինում այդպես։ Գիտեք, ժողովող գրքի նպատակը հենց դա է, որ ցույց տա, որ արևի տակ եղած ամեն բան, ինչ էլ որ դու փորձառես եւ ուզես դրանով գրավել Աստծո տեղը, չի լինում։ Ունայն է փուջը եւ ոչ մեկի մտքով չանցնի, որ Սողոմոնից շատ հասանելիություն կունենա կյանքի բարիքներին։ Ոչ մեկ։ Նա գնացել, փորձառել է, ասում է, այնտեղից ասում է, մի եկեք ստեղ։ Ստեղ չկա այն ինչ որ փնտրում եք։ Դա գովազդ է։ Ձեր իրական բավարարությունը գտեք Քրիստոսի մեջ։ Որտեւ եթե իսկապես միացած լինեք այդ զորության աղբյուրին, կյանքի հանգամանքները կփոխվեն, բայց ձեր ներքին բավարարությունը կմնա անփոփոխ։ Հետաքրքիր չէ, որ կյանքում ամեն բան առատանում է, մարդիկ դառնում են ավելի դժգոհ։ Մտածել եք ինչու։ Ամեն ինչ կա, չէ, լեփլեցուն է, բայց մարդիկ ավելի դժգոհ են դառնում։ Ինչու։ Այո, քանի որ մարդիկ կարծում են, որ այս կամ այն բանը ունենալը կտա բավարարություն, բայց իրենք տեղյակ չեն, որ ստեղծված բաները նրա համար չեն, որ իրենց տան այն, ինչ որ տալու է Աստված։ Դա նման է աղի ջուր խմելուն։ Աղի ջուր, պատկերացրեք։ Ծարավ ես, ուզում ես հագենալ, խմում ես ջուր, բայց այդ ջուրը աղի է։ Մի կողմից մեկը կարող է նայել ասել, բայց ջուր ես խմում, բայց այն աղի է։ Այն նոր ծարավ է մեծացնում, նոր ծարավ է ուժեղացնում։ Դրա համար սխալ սպասում է դա, սխալ աղբյուրի միացված լինել է նշանակում։ Պետք է սովորել օգտվել Աստծո անսպառ զորությունից ամեն օր։ Նույնիսկ հովվական ծանր աշխատանքի մեջ
Պողոսը Տիմոթեոսին հենց այս խորհուրդն է տալիս։ Տեսեք ինչ ասում, 2 Տիմոթեոս 1:2 ասում է. «Առ դու որդյակ իմ զորացիր այն շնորհով, որ Հիսուս Քրիստոսի մեջ է»։ Ասում է Տիմոթեոս, օգտվիր այդ ռեսուրսից։ Դու, եթե Հիսուսի հետ հաղորդակցության մեջ չլինես, հովական կյանքի մարտահրավերներին չես կարող դիմակայել։ Քո զորության աղբյուր ինքը պետք է լինի մի աղբյուր, որը չի փոխվում, չի փոփոխվում, որ նա կարողանա։ Վերջին հարց, սիրելի քրիստոնյա եղբայր եւ քույր, ինձ ու ձեզ, որն է ուժիտ աղբյուրը։ Ուրեմն փորձառիր ամեն օր Հիսուսի զորությունից օգտվել քո կյանքի տարբեր իրավիճակներում։ Ում ուժով ես ապրում կյանքդ։ Սովորել ես Հիսուսի հետ քայլել, նրա անսպառ ուժից օգտվել ամեն օր։ Ուզում եք իմանալ ինչ վիճակում է այս հարցում ձեր դրությունը։ Նայեք ձեր արձագանքներին, որոնք տալիս եք, երբ հանդիպում եք մարտահրավերների, երբ փոխվում են կյանքի պայմանները, երբ աղքատանում ես, երբ հարստանում ես, երբ բանտում ես, երբ ազատ ես, ամուսնացած կամ ոչ, երբ դավաճանված ես, հիվանդ կամ առողջ, քո արձագանքները հստակ ցույց կտան քո իրական դրությունը։ Դու արդյոք կարողանում ես օգտվել Հիսուսի ուժից, թե սպառվում ես քո սահմանափակ կարողություններով։ Համար կոչ, սիրելի եղբայր եւ քույր, հիշեք անսպառ աղբյուրի մասին։ Եթե դու Աստծո հոգին ունես, հիշիր, որ դու ունես այդ ռեսուրսը քո մեջ։ Եթե չունես, հիմա քեզ կոչ է արվում ընդունել Հիսուսին։ Ընդունել ոչ միայն այդ ուժի համար, որը քեզ կօգնի երկրային դժվարությունների մեջ լինել գոհ, այլ առաջին քո փրկության համար, քո հավիտենական փրկության համար։ Եթե քո մեղքերն ու մեղավորությունը ընդունես Քրիստոսի առաջ եւ իրեն դավանես որպես Տեր ու Փրկիչ, Հիսուս խոստանում է քեզ հավիտենական կյանք տալ, փոխել քո ներաշխարհը եւ բնակվել քո մեջ։ Եվ երբ նա բնակվի քո մեջ, այդ զորությունը ամեն օր դու կարողանաս փորձառել կյանքի զանազան պայմաններում եւ դու կասես, որ ես սովորել եմ լինել գոհ այս կամ այն կյանքի ցանկացած վիճակներում եւ այս հաղթական վիճակին կարողանաս հասնել, որ ասես ես ամեն բան կարող եմ ինձ զորացնող Քրիստոսով։ Եկեք հաղորդենք։